Պարոն Գաբրելյան, շարժման մասին, ինչ շարժման մասին, այս շարժման մասին հարցերը կցանկանայի անդրադառնայինք հենց օրվա խորհրդին, այսօր Շուշիի ազատագրության օրն է։ Հայկական Արցախի էջը չփակելու համար ինչ է պետք անել։ Սիրելի հայրենակիցներ, նախ եւ ասեմ, որ ես 88 թվականի շարժման ակուղներում կանգնած եմ, արցախցիները լավ են իմանում ինձ։ Այդ իսկ տեսակետից ես շնորհավորում եմ բոլորիս ոչ միայն ասենք Շուշիի ազատագրման, այլ Արցախի պաշտպանության բանակի կազմավորման եւ հայրենական մեծ պատերազմում մեր պապերի տարած հաղթանակի համար։ Եվ ես այստեղ եմ եկել ոչ միայն ես, այլ արձական համայնքում Կոտայքի մարզում բնակվում է մոտավորապես 100 արցախցիներ, որոնք այստեղ են գտնվում եւ եկել են մեր աջակցությունը ցուցաբերելու այսօրվա Տաուշա հանուն հայրենիքի շարժմանը։ Հավատացած եմ եւ ինչքան էլ տեսնում եմ այն, ինչ որ համատում եմ 88 թվականի հետ, տեսնում եմ, որ բավականին ընթացքը բավարար է, լավ է, եւ համոզված եմ, որ հետագայում ավելի ենք ծավալվելու, եւ մենք արձականին բնակվող 100-ին հասնող բնակիչներս, արցախցիներս պատրաստական ենք վաղը մասնակցելու քաղաքամար Երևանում տեղի ունեցող այն մեծ միջոցառումներին, որ պլանավորված է։ Միա ներողություն։ Եթե ես ուզում եմ ինչ-որ ձևով կոչով դիմեմ նաև, ես ուզում եմ կոչով դիմել Արցախի Հանրապետության իշխանություններին, հատկապես Սամվել Շահրամանյանին, որին հետ մի քանի անգամ հանդիպման ժամանակ խոստացել է, որպեսզի կազմակերպի ընդհանուր արցախայերի միասնությունը, միասնական պայքարը, բայց առ այսօր ոչինչ չի արվում եւ կոչով դիմում եմ իրեն։ Հարգարժան Սամվել Շահրամանյան, այսօր ժամն է, որ դուք ներկայանաք շարժման եւ աչք համբուրեք մեր սրբազանի, Բակրաց սրբազանի, եւ միավորեք ամբողջ Հայաստանում մեկ ծրված մեր արցախայությանը, որպեսզի ակտիվ մասնակցություն ունենան այս շարժմանը։ Միաժամանակ հորդորներս եմ ուղում եւ ուզում եմ նաեւ դիմել հատկապես համայնքների ղեկավարներին, որոնց մի ձերքին շատ բան կա, որպեսզի նրանք կազմակերպեն էլի ծրված իրենց համայնքի բնակիչների ներկայությունը միջոցառումներին, շարժման միջոցառումներին։ Այսինքն կարելի է ասել, որ այս շարժման հետ հույսեր եք կապում եւ մտածում եք, որ հենց այդ շարժումն էլ ոչ միայն կկասեցնի այն գործընթացը Հայաստանի Հանրապետության սահմաններին տեղի ունեցող, որ ինչպես ընդդիմադիր շրջանակներն են ահազանգում, փաստացի վտանգում է մեր ինքնիշխանությունը, անվտանգությունը, այլև կկարողանա նորեջ բացել Արցախի Հանրապետության համար։ Այս իշխանությունների օրոք, այս դավաճան իշխանությունների օրոք ոչինչ չի ստացվելու, եւ Արցախի վերադարձը ընդհանրապես լինելու է նոր իշխանությունների օրոք, ազգային իշխանությունների օրոք, եւ ընդհանրապես պիտի այս տեսակետից իմ արցախցիներին, իմ հայրենակիցներին կոչով դիմեմ, որ այնինչ օրի հասել ենք մենք, դավաճան Նիկոլի աշխատանքի արդյունքն է։ Երբ իր լեզվով ինքը առաջի անգամ հայտարարել է Եվրոպայում, Պրագայում, որ Արցախը Ադրբեջանի մաս է ճանաչում, այդ լեզուն, ինչպես մեր տեր հայր Հովանեսն է ասել, պետք է այդ լեզուն կտրվի եւ ընդհանրապես կտրվի պիտի։ Եվ ընդհանուր ասում եմ նաեւ, ես շատ ժամանակ մեղադրում են արցախցիներիս, որ մայիսի 19-20 շարժման դիմադրության ժամանակ, պատերազմի ժամանակ դուք ինչի եք թողել եկել, ինչի չեք դիմադրել։ Երբ ազգի մի մասը տեսնում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները կողք են կանգնել եւ ոչ չեն աջակցում, այսպիսի բան որևէ ազգի մոտ չի կարող լինի։ Եվ այս դավաճանների միջոցով մենք միացել ենք միայնակ, ինչպես կարող էինք մենք միայնակ պայքարել մեր 10,000 Արցախի բանակի 60,000 դեմը կանգնած լրիվ զինված բանակի դեմ։ Հետևաբար եւ ինքը նպաստել է նաեւ արցախցիների ցեղասպանությանը, նա պիտի պատասխան տա այն ցեղապահպան գործողության համար, որ այսօր հայտնվել ենք այստեղ։ Ամոթ է մեզ, երբ մենք համընկնելով մեր Հայաստանում, մայր հայրենիքում, մեզ կարգավիճակ է տալիս ընդամենը, որպես վերաբնակիչների, թե փախստականների եւ այլն։
այս քանը մեզ ստիպում է բորբոքվել եւ կներեք որ սպաս արտահայտում եմ, պետք է մենք միավորվենք։ Ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, տարբեր գյուղերում գտնվող բոլոր արցախցիների մի մարդու պես թողնել ամեն մի գործ եւ հավաքել քաղաքամար Երևանում վաղը։ Այս պահն է եկել, որ պետք է ազատվենք այս դավաճաներից, այս ազգադավներից, որոնք այսօր արդեն հայտարություններ են անում, որ միջամտություն կա այստեղից, անտեղից, պատերազմ է լինել, պատերազմի հրցիկները դուք եք ընդամենը տարածում, այս փի բան հնարավոր չի լինել։ Եվ ես համաձայնված եմ, որ եկել է այն պահը, եւ ես կոչով դիմում եմ, ասում եմ իմ տարիքը, իմ անցած ուղին, ասում եմ, Նիկոլ, լսիր, տես ինչ եմ ասում քեզ, եթե դու դիմես որևէ անգամ բռնության, ժողովրդի հանդեպ, հանցանքդ ավելի շատ է լինելու։ Դիմում եմ նաեւ ոստիկանության ցերքին գործերի նախարար Վահեգ Ղազարյան, քեզ եմ դիմում, եթե դու գիրառես էլի ուժ ժողովրդի հանդեպ, որին պիտի պաշտպանես, մեղքերդ ավելի է շատանու, ընդհանրապես դուք եւ ազգային անվտանգությունը այսօր պետք է գնա եւ ձերբակալի այդ դավաճարին, դրանով ամեն ինչ կլուծվի։ Եվ ասում եմ, այսքանը շատ բորբոքված, որտեղ իմ հայրենիքից կտրել է, իմ հողից կտրել է նա, ինչ իրավունք ունի նա խառնվելու, երբ նրանք ոչ ձայն են տվել, ոչ էլ բան։ Դրա համար ես խնդրում եմ, կոչ եմ անում սիրելի հայրենակիցներ, բոլորդ միացեք այս շարժմանը եւ վերջտանք այս քպեական իշխանության ազգադավ իշխանություններին։